Ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանին և խորհրդանի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանին մեղադրանք առաջադրած հատուկ քնչական ծառայության քնիշները ստիպված են կրկին ապացույցներ փնտրել։ Հսկողություն իրականացնող դատախազը մեղադրական եզրակացությունը չի հաստատել, համարելով այն չհիմնավորված։ Բաբլոյանին և Բաբայանին մեղադրանք էր առաջադրվել սահմանադրական դատարանի լիազորություններին տիրանալու օժանդակելու, ինչպես նաև պաշտոնեական կեղծիք կատարելու կասկածանքով։ Նշված քրեական գործը ենթակա է կարճման։ Ըստ հատուկ քնչական ծառայության առաջադրած մեղադրանքի, 2018-ին նախկին պաշտոնյաներն այնպես են արել, որ ազգային ժողովի նախագահը հայտարարի սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից Գագիկ Հարությունյանի հրաժարականի մասին այն ժամանակ, երբ այդ դիմումը Արա Բաբլոյանը դեռ չէր ստացել, ինչից հետո էլ արդեն խորհրդարանը 2005 թվականի սահմանադրության կարգավորումներով մարտի 21-ին Թոմասյանին ընտրել է սահմանադրական դատարանի նախագահ։ Թոմասյանին ըստ քրեական գործի 5 սահմանադրությամբ են ընտրել, որպեսզի նա կարողանա պաշտոն ավարել ոչ թե 6 տարի, այլ մինչև 70 տարեկանը։ Հստակ է, որ որևէ անօրինական գործողություն չի կատարվել Արա Բաբլոյանի կողմից, վերջինս իր գործողությունը եղել է բացառապես օրինականության սկզբունքով ղեկավարվող և արդար։ Բայց ամեն դեպքում դատախազությունը չի կարճել, բայց հետ է վերադարձրել։ Որ քննության ընթացքում որևէ հանցակազմ վարույթ իրականացնող մարմինը չի հայտնաբերել, ըստ Արա Բաբլոյանի պաշտպան Արամ Վարդևանյանի, վկայում է հենց մեղադրական եզրակացության չհաստատվելն ու դատարան չուղարկվելը։ Փաստաբանը կարծում է, որ հետագայում ևս նոր ապացույցների հայտ չեն կարող գալ, քանզի ամեն ինչ այն ժամանակ արվել է օրինականության շրջանակներում։ Դատախազի որոշումն այնուամենայնիվ դատապաշտպանին չի գոհացնում։ Այս պահին դեռևս շարունակում է մնալ խափանման միջոցը Արա Բաբլոյանի նկատմամբ ստորագրություն չհեռանալու մասին։ Եվ պատկերացրեք, փաստորեն անձը պետք է ունենա իր իրավունքի ուղղակի սահմանափակում, ինչա որ դեռևս քրեական գործ է քննվում, որը ըստ էության դատարան ուղարկելու գործ չէր։ Քնի չճանասիրաբար քննությամբ կարողացել է ապացուցել, որ այո, հանցադեպը բացակայում է։ Քրեական գործի նյութերը ամբողջությամբ ցույց են տալիս, որ դեպք տեղի չի ունեցել։ Որևէ արարք, որևէ հանցավոր դեպք ոչինչ տեղի չի ունեցել։ Քրեական գործով կալանավորված, ապա անձնական երաշխավորությունների շնորհիվ ազատ արձակված Արսեն Բաբայանի կարծիքով դատախազությունը մեղադրական եզրակացությունը չհաստատելով ամբողջ իրավապահ համակարգի դեմքն է փորձում փրկել։ Իսկ փրկելու առիթ ըստ Բաբայանի կա, քանի որ մինչ այս կատարված գործողությունները իրեն կալանավորելուց մինչև քրեական գործի հարուցում որևէ իրավական հիմք չեն ունեցել։ Հաշվի առնելով, որ այս գործում դրված է հենց, ինչպես ասեցի, քաղաքական նպատակը ազատվել սահմանադրական դատարանից, հակված չեմ կարծելու, թե օրինակ վարչապետ Փաշինյանը ՀԿՑ ղեկավար Սասունին անմիջական հրաման էր տվել, թե կատարել ցանկացած ապօրինություն միայն թե Արսեն Բաբայանին կալանավորել։ Չեմ կարծում այդպես։ Այստեղ մենք գործ ունենք հավանաբար ոչ պրոֆեսիոնալ իրավապահ համակարգի հետ։ Թե ինչ կլինի հետո, Բաբայանը դժվարանում է կանխատեսել։ Օրենքի տրամաբանության տեսանկյունից ասում է, դատախազությունը քրեական գործը միանգամից պետք է կարճեր։ Քաղաքական իշխանության և ներկայիս իրավիճակի առումով ինչ կլինի ցանկացած անհնար բան, որ կարող է տեղի ունենալ։ Այսինքն ֆանտազիաներին ինչ այդ պահին ինչ ֆանտազիա ունեցան, կարող են անել։ Հայկ Սահակյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն Այսօր։